չի ավագանու Մայր Հայաստան խմբակցության ղեկավարն եմ, այսինքն ես ոչ թե սոսկ միայն եմ, այլ ավագանու 12 անդամի անունից եմ այս պահին խոսում։ Մենք զբաղվում ենք քաղաքի տարբեր խնդիրներով, այդ թվում նաև մշակութային ժառանգության պահպանությամբ և թանգարաններով, որոշակի անհանգստացնող լրահոսն է մեզ բերել և Շենգավիթ, և Կարմիր Բլուր, և ձեզ մոտ։ Դրանց հետ կապված պիտի խնդրեմ մեզ մի քանի հակիրճ ինֆորմացիա տաք։ Այս պահին մշտական ցուցադրություն կա, թե ոչ։ Էրեբունի թանգարանում ոչ, ունենք ժամանակավոր ցուցադրություն, արդեն 1 տարուց ավել, 1 տարի 2 ամիս։ Հիմնական ցուցադրության գլխավոր իրերը իջեցվել է ժամանակավոր ցուցադրություն, որը 3 ամիսը մեկ փոփոխություններ ենք անում։ Ֆոնդում եղած, հնագիտական ֆոնդում եղած իրերը ցուցադրում ենք, նորից տեղափոխում ֆոնդ։ Շատ լավ, իսկ ինչ եք կարծում, թանգարանի բնականոն գործունեության համար ավելի ճիշտ չի ունենալ մշտական ցուցադրություն։ Իհարկե, իհարկե, ուղղակի խնդիրը կախված է տնօրենների մրցույթից հաղթող տնօրեն լինի, որ ֆրանսիական դեսպանության հետ այդ համագործակցությունը, որ իրանք շարունակեն համագործակցությունը։ Գումարը նստած է մեր հաշվին, թանգարանի հաշվի վրա, որ վերանորոգման աշխատանքները պիտի շարունակվի, մրցույթ հայտարարվի ու շարունակվի։ Ինքը քանդվել է, մրցույթով քանդվել է մշտական ցուցադրությունը, իսկ նոր ցուցադրության աշխատանքների համար մրցույթ դեռ չի հայտարարվել։ Մի հատ հայտարարվել է, երևի չի գոհացրել դեսպանությանը և նորից սպասում ենք այդ Շատ լավ, քանի որ աշխատանքները։ Թանգարանային ոլորտի մասնագետները, հնաբանները տենց շատ լայն տարածում գծող մասնագետ չէ, այսինքն պետք է հասկանալ այն նեղ շերտը, որ կարող է մասնակցել, ինչու չեն մասնակցում։ Դա հարցերի հարցը այդտեղ է։ Մի էսպիսի հարց, նախկին տնօրենը հայտարարել է մամուլով, որ պեղումների վրա գումար չի նախատեսված։ Դա տենց է, թե ոչ։ Ոչ։ Մենք Էրեբունի թանգարանը ունի իր այդ ֆինանսական ծախսերը ոնց է հաշվում, որտեղ հնագիտական պեղումների համար 2 միլիոն դրամ ունենք ֆիքսված, հաստատված կնիքով։ Միայն Էրեբունու, թե նաև Կարմիր Բլուրի և Էրեբունի նկատի ունեմ և Էրեբունի, նրանք հաշվապահություն չունեն։ Ամբողջ ինչ լինում է Կարմիր Բլուրում, Շենգավիթում և Արինբերդում, այդ գումարը 2 միլիոն դրամն է պեղումների։ Իսկ նախկին տնօրենը ինքը մեր աշխատակիցը չի։ Եվ Կարմիր Բլուրում երևի։ Հա, Շենգավիթում և Կարմիր Բլուրում։ Իսկ քանի որ Միքայել Բադալյանը էլ թանգարանի աշխատող չի, դրա համար մենք իրան որպես ղեկավար չենք կարող գումար տալ, որ ինքը պեղում։ Չէ, այդ գումարը որ դուք ձեր ֆոնդը ունենաք։ Մենք ունենք 2 միլիոն դրամ։ Կարծում եք 2 միլիոնը բավական է այդ 3 Իհարկե բավական է։ Եթե 1 միլիոնով անում են ֆրանսիացիները, 1.5 միլիոնով, իհարկե բավարար է։ Այդ դեպքում բա ինչի՞ չի արվում այս պահին պեղումներ, 23 թվականից այս կողմ պեղումներ չեն արվել։ Որտեղ։ Մենք Շենգավիթ հնավայրում և Կարմիր Բլուրում։ Կարմիր Բլուրում 24, հեսա որ ցուցադրությունը մտնենք, կտեսնենք, 23-ին էլ, 24-ին էլ Կարմիր Բլուրում եղել է պեղումներ, Արինբերդում էլ 23, 24։ Էրեբունի։ Իսկ Շենգավիթը։ Շենգավիթում պեղումներ չի եղել 24-ին։ 23-ին։ 23-ին ունենք, հնագիտական ժողովածու ունենք, Հակոբ Սիմոնյանի պեղված հնավայրերն է, հնագետ։ Իսկ Էրեբունու ցուցադրությունը եթե գումարը կա, այդ գումարում ամեն տարի խնդիրը այն է, որ մենք իրականացվում է։ Շենգավիթում պետք է հնագետները այդ հարցերը լուծեն։ Թանգարանը ի զորու չի։ Սպասեք, վերջին մեկ տարում արտահոսք կա աշխատակիցների, թե չէ։ Դուրս եկող, նու գիտեք ոնց, արտահոսք մեկ տարվա ընթացքում և գնացել են, և ընդունել ենք։ Գնացել են գիտաշխատողներ, ընդունել են գիտաշխատող, էքսկուրսավարներ են գնացել, ընդունել ենք էքսկուրսավարներ։ Նենց որ Կադրային խնդիր չունեք։ Չէ, հիմա ունենք Կարմիր Բլուրի մասնաճյուղի վարիչ, դուք գնացիք, տեսաք, այնտեղ չունեինք, որովհետև փոխարինողը էքսկուրսավարը քննության էր, գնացել եք, այնտեղ տեսաք, որ այնտեղ չի, Կարմիր Բլուրում։ Շենգավիթում ունենք մասնաճյուղի վարիչ, մենք խնդիր չունենք, էքսկուրսավար էլ ունենք, կադրային խնդիրը միայն Կարմիր Բլուրի վարիչի խնդիրն է։ Այստեղ չունենք փոխտնօրեն, այստեղ չունենք տնօրենի օգնականի հաստիքն ազատ, ունենք։ Ընթացքում Շատ լավ, իսկ Էրմիտաժի անկյուն ինչ որ տենց բան պետք է սարքվել, դա Եթե ցուցադրությունը նորը լինի, այս նոր ցուցադրությունը, որ սպասում ենք լինի, մենք ունենք էսքիզ, որտեղ պետք է լինի Էրմիտաժի անկյուն։ Ոնց որ մեր իրերը գնացել է Էրեբունու անկյուն Էրմիտաժում, երեք իրը դեռ այնտեղ է։ 26 թվականի փետրվարին հետ կգա։ Պիատրովսկի խնդրեց, մեկ տարի էլ երկարացրինք այդ երեք իրի ցուցադրությունը այնտեղ, քանի որ մեծ հեղինակություն էր դրսևորվել եւ երկարացրինք այդ երեք իրը այնտեղ է։ Եթե լինի նոր ցուցադրություն, այդ խնդիրը ինձ թվում է իր հերթին կլուծվի, Էրմիտաժի անկյունն էլ կունենանք Էրեբունիում։ Շատ լավ, իսկ ընդհանուր առմամբ մենք ֆիքսեցինք, որ մասնավորապես այս հատվածում ընդհանրապես ջուր չկա, տեսահսկման համակարգ չկա, փուշու տատաս կա, որմնանկարները անմխիթար վիճակում են։ Որմնանկար մի ասեք էլի։ Ես հեսա կմտնենք ցուցադրություն, ես ձեզ որմնանկարները ցույց կտամ։ Դրանք որմնանկար չեն, դրանք վերակազմություն 68 թվականին, երբ որ ամրոցի բացումը եղել է, թանգարանի բացումը եւ տոնակատարություն էր, այնտեղ պատերը գունավորելու, գունազարդելու համար վերցրեցին գոտու հատվածներից, Էրեբունու գոտու գտնված հատվածներից եւ հիմնականում այդ նկարներից վերակազմություն արեցին եւ պատերը այդ ձևով, այդ մի պատը, Խավդասո տաճարի պատը վերակազմություն արեցին։ Դրանք ներկվել է։ Դրանք ուրարտական չեն։ Շատ է, դե հիմա կամ եթե ուրարտական չեն, ուրարտական չի ինքը։ Կամ եթե դրանք վերացնենք, չէ, չենք վերացնում։ Կամ եթե պահպանում են, ուզում եմ ասեմ, որմնանկար մի ասեք, ասեք վերակազմություն։ Դրանք լրիվ տարբեր բաներ են։ Այսինքն դուք վերացնում եք պատմական անցյալը։ Չենք վերացնում, ընդհակառակը, ուզում եմ ասեմ, վերակազմություն է դա։ Դրանք որմնանկարները հայտնաբերվել է հողի վրա լցրած։ Եթե ուրարտագետները պնդում են, որ ուրարտական պատ եւ որմնանկարներ են, այդ պահում դուք որ մասնագետ չեք, ընդամենը ֆոնդապահ եք, այս պահին էլ տնօրենի ԺՊ եք։ 80 թվականից այստեղ եմ։ Ֆոնդապահն եք, դուք ուրարտագետ եք, թե հնեաբան։ Ես ոչ ուրարտագետ եմ, ոչ հնեաբան։ Ուրեմն ձեզ իրավունք չի կարելի վերապահել, որ դուք ասեք, որ դրանք ուրարտական չեն։ Չէ, թողեք պատմաբանները խոսեն եւ մասնագետները։ Դա ուրարտական վերակազմություն է, ասածս դա է։ Ահա, դե հիմա ուրարտական վերակազմություն։ Որմնանկար գիտական տերմին է, չի փոխում էությունը։ Գիտեք ինչի, ժողովուրդը հասկանում է, դա ժառանգությունը եկած է։ Գիտեն, դա պատի վրա տենց են պեղել, բայց դա պատի վրա չի պեղվել։ Կապ չունի դա պեղված է, թե 68 թվականից է։ Այդտեղ կարա լինի վերակազմություն, մեկ վայրկյան տիկին Արագյան, կարա լինի վերակազմություն, կարա լինի պետությունը որոշում կայացնի, որ ինչ որ մի բան ցույց տալու համար մի բանը սենց է չենք մատուցում, նենց ենք մատուցում։ Դա մեր եւ ձեր քննարկելու հարցը չի։ Ասում ենք, այն ինչ որ արվել է, չի պահպանվում։ Դրա մասին է խոսքը, ոչ թե դա որմնանկար է, թե ինչ է։ Բա մտնում ենք փուշ ու տատասկ, օձ, ոչ ջուր կա, ոչ լուսավորություն կա, ոչ տեսահսկման համակարգ կա։ Դե լավ, գնացեք հիմա ասեք, մտեք Կարմիր բլուր, ասեք լուսավորություն կա։ Մենակ ստեղով չի։ Մենք էլ չունեինք, դիմեցինք երգահոսին, մայիսի 17-ի համար մեր լույսերը եղավ ամրոցի, փչացել էին բոլոր լույսերը։ Տեսահսկում չկա, ջուր չկա, սա փուշ է, ջուր չկա, այո, ջուր չունենք։ Ջուր չունենք, դրա համար ոռոգման ջրով չենք կարող, ոռոգման, այո, այո։ Ասեցին ընթացքի մեջ է։ Ոռոգման ջրի հարցը կլուծվի, տեսա լույսերը մենք լուծել ենք։ Իսկ ինչ խոսքը մնում է մասնագետի սեպագրերը, որ ցուցադրված են հիմա այստեղ, ապակեպատ են, թե ոչ։ Ոչ։ Ինչի՞։ Ամրոցինը նկատի ունեք, թե թանգարանի ներսում։ Թանգարանի ներսում։ Ինքը դրված է սեպագրերը ցուցադրության մեջ դրած է, իրանք ոչ մի անգամ ապակուտակ չեն եղել։ Բա որ մեկը գա վնաս։ Իսկ բա հսկիչ ինչի համար է։ Մեր հսկիչ չկար ընդամենը վնասելուց հետո իրան վնասած է։ Չէ, չէ։ Հսկիչի աշխատանքի բնույթը այն է, որ չի կարելի դիպչել։ Ինքը էքսկուրսիան գնում է, ինքը հետը պտտվում է։ Հիմա եթե մենք առանց էլ ցուցադրությունը շատ քիչ է, առավել եւս շատ է։ Քանի հսկիչ է ցուցադրության ժամանակ ով է։ Երկուս վերևը, երկուս ներքևը։ Իսկ ամրոցում։ Ամրոցում երկու հսկիչ ունենք, մեկը արձակուրդ է։ Հա, որովհետև հիմա էքսկուրսիա կար, հսկիչ եւ գիդ չկար ուղեկցող։ Գիդ չի լինի, որովհետև մեր գիդերը 4 հոգի են, չեն հասցնի եւ ամրոց բարձրանան եւ իջնեն։ Իսկ ի՞նչն է խնդիրը, որ չեք Հաստիկ չունենք։ Հաստիկ չունենք։ Չեք աշխատում այդ ուղղությամբ։ Ես իրավասու չեմ այդ հարցերը, 6 ամիսս լրացել է հեսա, երևի նոր մրցույթ կլինի, նոր տնօրեն կգա, ինքը հաստիկների հարցը կլուծի։ Հուսանք։ Մենք հետևողական ենք։ Հետևեք, ավելի լավ։ Ժամանակին ունեինք 10 էքսկուրսավար։ Ասում եմ, 1980-ից եմ աշխատում եւ ոնց որ ողն ու ծուծը գիտեմ թանգարանի։ Քան տնօրեններ, Սրտացավ, ամենասրտացավ ձևով։ Գիտեք, տանը սրտացավ լինեք, բայց եթե պետության, այս պարագայում համայնքի Երևանի քաղաքապետարանի կողմից չկա պատշաճ վերաբերմունք, մատնված անտերության, ֆինանս չի հատկացվում, տնօրենի մրցույթը սենց դառնա մի հատ երկապատմություն։ Ու սենց ձգձգվում է, կառավարման ճգնաժամ ապրում ես ամեն ինչը, յուրաքանչյուրիս սրտացավությունը այդ պարագայում սկսում է հնչել որպես բաժակաճառ, ուրիշ ոչ մի բան։ Սրտացավ ենք, որ սրտացավ ենք, ինչ ենք անում։ Ինչքան հնարավոր է մենք անում ենք, հետևում ենք։ Դուք անձնավորված մի ընկալեք, ես ձեր անձը նկատի չունեմ։ Իրավիճակը ճգնաժամային է, դրա մասին եմ խոսում։ Բան չունեմ ասելու, բայց ինչ որ թանգարանի իրավասությունն է, անում է այն թանգարանը խեղճ ու կրակ, ինչ որ կարող է անել։ Դե պիտի խեղճ ու կրակ չլինի, դե լինի ամենաբան թանգարանը, եկեք գնանք, եթե բանը մի քիչ ժամանակ։ Տիկին։